Նու մենք անընդհատ ինչ ենք ասում, ասում ենք մենք ունենում ենք հնարավորություն սեզոնային փոխանակումներ էլեկտրոէներգիայի, որը եւ մենք արդեն իրականացնում ենք տարիների վեր, բավականին էֆեկտիվ Իրանի Իսլամական Հանրապետության հետ, նույնը իրականացնել նաեւ Վրաստանի հետ եւ Վրաստանի միջոցով այլ երկրների հետ, Ռուսաստանի Դաշնության եւ ԵՏՄ-ի երկրների հետ, այդ ուրեմն միավորման մեջ ընկնող եւ բացի տրանզիտային, բացի դրանից տրանզիտային փոխոսկերի կազմակերպման դա բավականին լուրջ ուրեմն այդ միջոցառումն է եւ այդտեղ նույնպես տեխնիկական կառավարական խնդիրներ կան, կառավարական խնդիրների կազմակերպման հարց կա եւ ես ամեն ինչը մենք պայմանավորվեցինք այս կարգի հարցերը, ուրեմն ստեղծելով այդ խումբը մի հատ ռևիզիայի ընթարկենք ամեն մի երկիրը, ինչպես է իրականացնում այդ գործողությունները։ Ապրիլի կեսերին պայմանավորվել ենք մյուս հանդիպումը արդեն կազմակերպել, մինչև այդ խումբը, կոորդինացիոն խումբը կփորձի այդ գույքագրումը, այսպես ասեմ, այդ բառը օգտագործելով, գույքագրումը կատարելով նախանշենք ինչ պետք է անենք։ Պարոն Գալստյան, էներգետիկ միջանցք ասելով ի նկատուն եք միայն էլեկտրակառուցվածքի, միայն էլեկտրոէներգիայի, այսինքն պայմանավորվածությունը առայժմ այն մասին է, որ ստեղծվի աշխատանքային խումբ քառակողմ, որտիսի Ռուսաստան, Վրաստան, Հայաստան, Իրան նման միջանցք ստեղծվի էլեկտրակառուցի, ճիշտ եմ ձեզ ասում։ Այո, խոսվում էր նաև որ հնարավորության մասին, որ դա նախ թույլ կտա Իրան-Հայաստան գազ էլեկտրակառուցության դիմաց ծրագիրը եռապատկվել կամ քառապատկվել, ես հիմա չեմ հիշում, եւ երկրորդ անընդհատ վերջերս քննարկում էր, որ Հայաստանը մտադիր է իր գազը, հա, հիմնականում ձեռք բերի Իրանից, որպեսզի այդ տրանզիտը Ռուսաստանից Վրաստանի միջոցով եկող այլևս չվճարվի դրա համար, ինչ կարող եք ասել։ Վերջին մասը այն ինչ որ դուք ասեցիք, ես ոչ մի բան, ոչ մի մեկնաբանություն չեմ կարող տալ, որովհետև նման բան ես ինքս չեմ լսել եւ նման բանակցային գործընթաց ես նույնիսկ տեղյակ չեմ, որ նման բան կարող է կատարվել։ Ամենուրեք Գազպրոմը իրանցիների հետ ինչ որ բան։ Ես չեմ կարող ասել, չեմ կարող մեկնաբանել։ Հիմա միանշանակ ուրեմն խոսքը գնում է էլեկտրոէներգիայի միջանցքի մասին։ Երկրորդը, ուրեմն Իրանի Իսլամական Հանրապետության հետ, այո, գիծը, որը արդեն կառուցման փուլում է գտնվում, երկշղթյա 400 կիլովոլտ լարմամբ գիծը, որը հնարավորություն է տալու գումարային առումով մինչև 1200 մեգավատ հզորություն տարածում ապահովել երկու ուղությամբ, եւ միայն այդ դեպքում մենք կարող ենք լարժեք ձևով իրականացնել այն պայմանագիրը, որ արկա է, գազ ստանում ենք, դիմացը էլեկտրոէներգիայի ենք ուղարկում Իրան, հասցնելով այդ թիվը ըստ պայմանագրի մինչև 6.9 միլիարդ կիլովատ ժամ էլեկտրոէներգիա։